Դերասան Ալեքսանդր Բաբասյանի նախկին կինը դիետոլը Կլիրիթ Բասյանը մշտապես ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա պարբերաբար իր հետևորդների հետ շփվում է հարց ու պատասխանի միջոցով։ Երիտասարդը հարց ու պատասխանի ժամանակ խոսել է սիրած տղամարդու մասին։ Այն հարցին, թե ով է իր սիրած տղամարդը, Լիլիթը ցույց է տվել որդուն և ասել, որ իրեն սերը Հավերժ է։ Այսպես Լիլիթը կրկին ակնարկել է երկրորդ սիրելիից բաժանումը։ Հիշեցնենք, որ վերջերս իր հարցը զրուցնեց մեկում զննդապանը պատմել էր սիրելիի մասին, նշելով, որ նա երբևէ ամուսնացած չի եղել և երեխաներ չունի։ Լիլիթի խոսքով ինքը չէր կարող համակերպվել այդ փաստի հետ։ Զննդապանը պատմել է նաև, որ սիրելիի ընտանիքը շատ ջերմ է ընդունել իրեն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։